Բարև ձեզ, ուզում եմ խոսել սալիցիլաթթվի լուծույթի մասին։ Սալիցիլաթթու սպիրտային լուծույթ, սալիցիլվա կիսլատը, 2%։ Այս մեկը օգտագործել եմ, արդեն համարյա վերջանում է։ Գնել եմ երկրորդը, նույն ապտեկայից, որտեղից որ գնել էի, գնել եմ Վագաֆար ապտեկայից։ Վակաֆարմից եթե գնումն ես կատարում, 5% է զեղչում են, բացի այդ վակաֆարմում ամեն ինչ ավելի մատչելի է, քան մնացած ապտեկաներում։ Ուրեմն սա գնել եմ 310 դրամով, սա գնել եմ ավելի էժան 190 դրամով, էլի նույն ապտեկայից, տեսեք, 190 դրամ, ծեղջված 180 դրամ ա լինում։ Ուրեմն այս շիշովը չկար, սրափոխային համարյա նույն շիշներ, պրոպկիներ ուրիշ գույն, բայց նույն ֆիրման էր։ Ինձ ասացին, որ տարբերություն չկա, աշխատողն ասաց տարբերություն չկա, սա թե սա, երկուսն էլ նույն սալիցիլաթթուն ա, երկուսն էլ 2%-անոց ա, ուղղակի տարբեր ֆիրմաներ են, մեկը ավելի էժան ա, մեկը ավելի թանկ։ Եվ ինձ խորտվեց էժանը վերցնեմ, հիմա վերցել եմ այս մյուսը, նույն բանն ա, ուղղակի տարբեր ֆիրմաներ, ամեն մեկը տարբեր գներ ա, նաև դեղերն ա այդպես լինում, տարբեր ֆիրմաներ, նույն դեղը, ֆիրմա կա ավելի թանկ ա, տարբեր երկրների արտադրություն ա լինում, ավելի մատչելի, դի նկատի ունեցեք, ցանկացած դեղ գնելու ժամանակ հարցրեք այլ ֆիրմայի, չկա ավելի մատչելի։ Հիմա սալիցիլաթթուն ինձ խորհուրդ ա տվել օգտագործել քույրս, ինքը օգտագործում էր սա որպես պրշիկներից ազատվելու միջոց, սկսում էր մեջքի շրջանում, դեմքի վրա, բամբակով ուղղակի թռչում էր ու որպես լայսոն դեմքի վրա ու մեջքի վրա սկսում էր որպեսի չորացնել վերքերը։ Սա ես հիմնականում դեմքիս համար եմ օգտագործում, որպես կարելի ասել ոչ թե մենակ պրշիկներից ազատվելու համար, այլ որպես լայսյոն։ Ես սա օգտագործել եմ որպես լայսյոն, ամեն օր սա խորտ չեմ տա օգտագործեք, որովհետև դեմքը կչորացնի։ Սա եթե դեմքի վրա ոչ մի խնդիր չկա, պրշիկներ չկա, կարող եք օգտագործել շաբաթը մեկ անգամ կամ 4 օրը, 3 օրը մեկ անգամ, ինքը հիմնականում ես օգտագործում եմ գիշերը քնելուց առաջ ու առավոտյան տեսնում եմ, որ դեմքս ավելի թարմ տեսք ունի, դեմքի ստակոտիները նեղացել ա, դեմքս հարթացել ա, էլ ինչ էի ուզում ասեմ սրա վերաբերյալ, ինքը տհաչոտ չունի, ինքը ոնց որ սպիրտ լինի, սպիրտի հոտ ունի ու բավականին խորը մաքրում ա դեմքը։ Նաև ինչ էի ուզում նշեմ, օրինակ այս լայսյոնը, որը արժե 2500 դրամ կարծեմ, 200 միլին, սա ես օգտագործում եմ, քանի որ դեմքը բավականին խորը մաքրում ա, դեմքի վրա եթե պրշիկներ է լինում, ինքը չորացնում ա, սա հիմնականում օգտագործում եմ, ես սա մասին առանձին վիդեո ունեմ, որպես ավելի շատ դեղ, ոչ թե ուղղակի լայսյոն, սա խորը մաքրում ա, դեմքը հարթեցնում ա, ծակոտիները նեղացնում ա, դեմքի պրշիկները չորացնում ա, նույն էֆեկտը ունի սա, նույն էֆեկտը ունի սա, ու ինձ թվում ա, արդեն եթե սա վերջանա, հնարավոր ա չգնեմ սրանից, ավելի էկոնոմիչնի ա սա, եթե ինձ այդ էֆեկտն ա պետք, նույն էֆեկտը սա է անում, սա լիցիլաթթուն ինչ որ սա ա, բայց այդ ավելի ինձ թվում ա անվնաս ա, քան սա, որի մեջ չգիտեմ ինչ նյութեր կա։ Սրա հոտը, սա ուղղակի զուտ մենակ սպիրտի հոտ ա գալիս, իսկ սրա հոտը չգիտեմ, ամեն դեպքում հաճելի հոտ ունի, բացի այդ սա երբ որ դեմքի վրա կսում եմ, թեթևակի սառացնում, այս ցվում ա ինչ-որ անանուխի հավելում կա սրա մեջ, դա այդպես, եթե ուզում եք ավելի բյուջետնի տեսակը, խորը մաքրող լայսյոն աղջիկներին հարկավոր,
Կարող եք եւ clean clear օգտագործում եք, իմացեք, որ համարյա նույն էֆեկտը ունի սա։ Եվ կարող եք ավելի մատչելի տարբերակով փոխարինել այս լասյոնը։ Դա լասյոնի վերաբերյալ։ Բացի այդ, այս ֆիրման փաստորեն ավելի էժան է, ընդամենը 190 դրամ։ 180 ծախսված գնով։ Սա հիմնականում կարող են օգտագործել են աղջիկներ, ովքեր խնդիր ունեն բրշիկների, որը կսելուց հենց առաջին իսկ օգտագործումից կնկատեք, գեշերը կսեք առավոտյան ահագին չորացնումը, հետո երբ որ սկսեք արդեն ահագին բուժելա չորացնել, ամեն օր մի կսեք, գոնե օրը մեջ կսեք, հետո եթե ձեզ ավելի ապակասե 3 օրը 1, 4 օրը 1 կամ արդեն շաբաթը 1, կարող եք սա նաև ամբողջությամբ դեմքի վրա չքսել, ուղղակի տոչիչնի, հա, տոչկայով դնել, ուղղակի ականջի չոփի այդ բամբակներով մենակ վերքի վրա կսել։ Իմ մոտ եղել է դեմքի վրա վերքեր, որ ինձ պետք չեղի ամբողջ դեմքի վրա տարածել, ես անթակ բամբակը այդպես թրջել եմ, մենակ տվյալ վերքի վրա եմ տարածել, ինքը լավ չորացրել է։ Դա էլ այդպես։ Նաև մի բան է նշեմ, դեմքս չի այրե ինքը, դեմքս բավականին լավ հարթեցրել է, բայց ես նկատել եմ, որ մաշկս, ձեռքիս այդ մասերը ինքը չորացրել է, եթե ես ենթադրենք մի քանի օր իրար վրա օգտագործել եմ, ձեռքիս այդ մասերը չորացրել է, բայց դեմքիս հետ կապված ինքը տընց չի չորացրել, նաբառոտ լավ հարթացրել է, բուժել է, սնուցել է, չգիտեմ։ Ամեն դեպքում ինձ դուր է գալիս, ես միջոց ինձ թվում է սա, սկզբից ինձ թվում էր սա ինչ-որ վտանգավոր միջոց, սա ամեն օր չի կարելի օգտագործել, հա, ամեն օր չեմ օգտագործում ես, բայց ինձ թվում էր սա ուղղակի ինչ-որ վտանգավոր դեղ է, ամենակ բրշիկների վրա պիտի կսեմ, բայց ես որպես լայսյոն իրան օգտագործել եմ ու շատ գոհ եմ դեմքը, թե ինքը ինչպես է աշխատում։ Ամեն դեպքում կարող եք փորձել, շատ թանկ չի, կարող եք գնել եւ փորձել, ինձ թվում է սա բոլորին է դուր կգա։ Այսպես, հուսով եմ օգտակար վիդեո էր, վիդեոյի վերնագիրը կտնեմ բրշիկներից ազատվելու համար սալիցիլաթթուն, բայց սա ոչ միայն բրշիկներից ազատվելու համար է, այլ նաեւ որպես ուղղակի պրոֆիլակտիկ, որպես լայսյոն, եթե ունենում եք լայսյոնների տեսակներ եւ հատկապես առանձնացնում եք, օրինակ, խորը մակրող լայսյոններ, պարտադիր չի այսքան գումար տալ, այսպես ինչ-որ բան գնել, գնեք սա, սալիցիլաթթուն, ավելի բյուջետնի տեսակա լինում։ Այսքանը հուսով եմ օգտակար վիդեո էր, հիմա առանձին վիդեո նկարեմ ստրեպտոցիտի մազի վերաբերյալ, սա էլ այլ շատ լավ միջոց։ Այսքանը, հաջողություն։